Աներջան, մի քանի տարի նշում էիք, որ մի քանի տարի շարունակ երազել եք նաև մասնակցել, այ հիմա, երբ որ ձեր երազանքը իրականություն է դարձել, ինչ երազանքներ ունեք հիմա արդեն։ Հիմա դեռ չեմ մտածել, բայց ուզում եմ դառնամ շատ մեծ արտիստ ու շատ մեծ ուզում եմ Հայաստանի անունը շատ բարձր պահել ամեն երկրում ու շատ ճանաչված դառնալ։ Հայ հասարակությունը այս մեծ ոգևորությամբ ուրախությամբ ընդունեց այն լուրը, որ հաղթել ենք նաև այսքան տարիներ անց, նաև այսպես բուրըն քննադատությունների արժանացավ, Ադրբեջանի ներկայացուցչի ես ողջագրվել եմ, շնորհակալ ձեզ։ Այ կխնդրեմ նշես, ինչպես եղավ դա ու միչև այդ նախքան այդ շփվել էիք իրար հետ։ Իրականում ոչ, մինչև այդ մենք չէինք խոսում ընդհանրապես, բայց երբ որ հաղթեցի, ինքը ինձ եկավ, շնորհավորեց, գրկեց ու տենց ես իր դեմ ոչ մի թշնամանք չունեմ, որովհետև ինքը ինպես աղջիկ է։ Ալենա, ձեր երրորդ փորձն էր մասնակցության, հետաքրքիր է ամեն ինչ լինում է ճիշտ ժամանակին, թե եթե